Օրացույցով գարուն է, սակայն կարճատև ժամանակով զգալի կլինի ձմռան շունչը։ Մարտի 12-ին Հանրապետության ամբողջ տարածքում սպասվում է ձյան առատ տեղումներ։ Լեռնային և նախալեռնային գոտիներում կլինի բուք և մառախուղ։ Քամին հյուսիսարևելյան է, առանձին վայրերում սպասվում է ուժգնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը մարտի 12-ից ցերեկը և 13-ի գիշերը կնվազի մինչև 10 նիշ։ Տեղեկանանք, ինչ ջերմաստիճան է սպասվում մարտի 12-ին մարզերում և այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 5-ից 10, ցերեկային ժամերին 2-ից 7 աստիճան ցուրտ։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ ցուրտ է 5-ից 10 աստիճան, ցերեկային ժամերին սպասվում է 2-ից 7 աստիճան։ Կոտայքի նախալեռներում գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 3 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 5-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 2-ից 7։ Լոռիում գիշերը կգրանցվի 4-ից 8, ցերեկային ժամերին 2-ից 5 աստիճան ցուրտ։ Տավուշում գիշերային ժամերին սպասվում է 1-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 0-ից 4։ Արագածոտնի լեռներում գիշերը 5-ից 10, ցերեկային ժամերին 2-ից 7 աստիճան ցուրտ։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 աստիճան ցրտից մինչև 1 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին տաք է, առավելագույն է 2 աստիճան։ Արարատում գիշերը սպասվում է 0-ից 2, ցերեկային ժամերին 2-ից 4 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է, 0-ից 2 աստիճան, ցերեկային ժամերին սպասվում է 2-ից 4 աստիճան։ Պայոսորի լեռներում գիշերը կգրանցվի 5-ից 10, ցերեկային ժամերին 2-ից 7 աստիճան ցուրտ։ Պայոսորի նախալեռներում գիշերը 0-ից 2, ցերեկային ժամերին սպասվում է 2-ից 4 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 1 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը 4-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 2-ից 5։ Արցախում կտեղադյուն գիշերը սպասվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին տաք է, առավելագույն է 2 աստիճան։ Արևածագը Ստեփանակերտում մարտի 12-ին կդիտվի 7:10, մայրամուտը 18:56 րոպեին, ցերեկվա տևողությունը 11:46 րոպե։ Մայրաքաղաքում գիշերը և ցերեկային ժամերին սպասվում է ձյուն, երեկոյան դադար կլինի։ Գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից մինչև 1 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին 1-ից 3։ Արևածագը Երևանում մարտի 12-ին կդիտվի 7:19, մայրամուտը 19:05 րոպեին, ցերեկվա տևողությունը 11:46 րոպե։ Հանրապետության տարածքում փակ են Ամբերտամրոց և Քարիլիչ տանող ճանապարհները, Վարդենյաս լեռնանցքը փակ է բեռնատարների համար, Սյունիքի ավտոճանապարհները տեղ-տեղ սառցակալած են, Շիրակի մարզում և Չայնի ոլորաններ կոչվող հատվածում մառախուղ է, Լարսի ճանապարհը բեռնատարների համար փակ է, երթևեկելը պարտադիր է ձմեռային անվադողերով։ Այժմ եղանակային անոմալիաների մասին։ Հավայան կղզիների Մաուի կղզյակում հորդառատ անձրևը պատնեշի փլուզման և արտահոսքի պատճառ է դարձել։ Վնասվել են տներ և շինություններ։ Կղզու ամբողջ տարածքում առկա են էվակուացման ապաստարաններ։ Բարեբախտաբար մարդկային զոհեր չկան։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյաններ, բարի և ներդաշնակոր։